Հայաստանի Հանրապետության վերակնիչ գրական դատարանը հետևյալ կազմում. Նախագահ Դատավորդական, դատավորներ Ավետիսյան, Չիչոյան, քաղաքականության Հակոբյանը, մասնակցության բողոք վերացանցի մեղադրողներ Արությունյանի, Շահիդյանի, բողոք վերացանց դուժովի իրավախաջորդ Մելքոյանի, դուժովի իրավախաջորդ Մելքոյանի, պաշտպանել Հալումյան, Ոսկանյան, ամբաստանյաններ Սարգսյանի, Սերոբյանի, Զալյանի. Ձերնված դատական լիստում Հայաստանի Հանրապետության զինվորական կենտրոնական դատախարության դատախազներ Արությունյանի, Շահինյանի, Քարոզյանի և դուժովի իրավախաջորդ Գոհար Մելքոյանի վերակնիչ բողոքների հիման վրա վճռավետ բանիթի կանոններով քննության առնելով քրեական գործ մեղադրանքի ռազմիկթորքոմի Սարգսյանի, Լուսա Արտուշի, Արտաշի Սերոբյանի, Արայիկ Միքայելի Զարյանի, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112 հոդվածի 2-րդ մասի առաջին 6-րդ և 14-րդ կետերով։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 353-94, 402, 412, 418 հոդվածներով վերակնիչ քրեական դատարանը որոշեց։ Շիրակի մարզի ընդհանուր իրավարության առաջին ընտրանի դատարանի 2012 թվականի դեկտեմբերի 18-ի դատավճիռը քրեական գործով ըստ մեղադրանքի ռազմիկթոր Գոմի Սարգսյանի, Մուսա Արտաշի Սերոբյանի, Արայիկ Միքայելի Զալյանի, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112 հոդվածի 2-րդ մասի առաջին 6-րդ և 14-րդ կետերով թողնել օրինական ուժի մեջ, իսկ կենտրոնական զինվորական դատախազության դատախազներ Հարությունյանի, Շահինյանի, Թադևոսյանի և դուժովի իրավահաջորդ Մելքոյանի վերակրվի բողոքները մերժել։ Որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վճռապետը